հակված, բանավեճի մի մտեք իմ հետ։ Ես հակված չեմ որևէ մեկին բուն գործը թողած, ինչ որ դալիճ բերելու, դալիճից հեռացնելու եւ այլ գործառույթների։ Եվ այստեղ ոչ քաղաքական ամբիոն է, ոչ սոցիալական հարթակ է, ոչ էլ չգիտեմ կրկես է։ Սա հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հարթակն է եւ նիստն է։ Բարի եղեք, մենք մաքսիմումը ապահովել ենք, փորձել ենք այնպես անել, որ բոլոր լրագրողները ներկա լինեն, ցանկություն հայտնողները, բոլոր կողմերը գործով հետաքրքրված ներկա լինեն նիստին, ուրեմն բարի եղեք, թույլ տվեք բնականոն աշխատանքը շարունակելու։ Եվ եթե աստվածչան ստիպված լինեմ գնալ նախազգուշացումից հետո բանից հեռացնելու դահլիճից, դա չհամարվի որևէ մեկի կողմից ինքնիրավչություն։ Ես մանրամասն ներկայացրեցի, թե որ կարգի շրջանակներում կգնամ դրան։ Վերջի անգամ եմ, նախատրամադրվածություն չունեմ նման քայլերի գնալու։ Ուզում եմ մաքսիմում թափանցիկ, մաքսիմում ընկալելի բոլորիս կողմից այս վարույթը շարունակենք մեր բնականոն աշխատանքը։ Հիմա, քանի որ արդեն բոլորս ներկա ենք եւ մեր տեղերում ենք, քվեարկության եմ դնում հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանի նկատմամբ ՀԶԿ բացարկի միջնորդությունը եւ հետեւաբար ովքեր են կողմ բացարկը ընդունել, բացարկի միջնորդությունը ընդունելու։ Կողմ չկա, ովքեր են դեմ բացարկի միջնորդությունը ընդունելու։ Բացարկը չի ընդունվում, անցնում ենք բնականոն ընթացքին։